Amanorin ընդառաջ Երևանը հատուկ լուսավորությամբ զարդարելն ուղեկցվում է նաև պատմամշակութային հուշարձանների վնասմամբ։ Հանրապետության հրապարակի բոլոր շենքերի պատերը անխնա լուսավորվում են շենքերի վրա հազարավոր մեխեր խփելով։ Արդյունքում վնասվում են Ալեքսանդր Թամանյանի նախագծած շենքերի արտաքին պատերը։ Պատմություն ունեցող շենքերը ներկայումս լույսերով են պատվում, բայց ինչ է լինելու հետո, երբ ավարտվեն տոնական միջոցառումները։ Աղմուկ հանած այս քայլին որպես պարզաբանում Երևանի քաղաքապետարանն ասում է, հետո լցնելու են անցքերը։ Հայաստանի ճարտարապետների Պալատի նախագահ Ալեքսանդր Բադալյանն ասում է, շենքերը կառուցվել են փխրուն քարերից եւ ամեն մի անցքը հետագայում ճաք է դառնալու։ Դրա մասին պետք է մտածի ոչ թե այն վարպետը, որը որ աշխատում է, չնայած զարմանում եմ ոնց է իր ձեռքը գնացել այդ վարպետի ձեռքը, ոնց է գնացել այդ պատը ցակելու։ Իհարկե վնասվածներ շատ կլինեն, իհարկե պատերը քարերը ճաքելու են, նամանավանդ որ այդ կոթողը արված է այդպես թուր փխրուն քարերից, դա ֆելզիտ նա տուֆերն են, այն տուֆի շերտերը, որոնք որ դժվարությամբ են տարիներ ապրում, կամաց-կամաց քայքայվում են, պետք է իրանց կոնսերվացնել, ոչ թե վնասել, որտև այդ ամեն մի ծակը ինքը բերում է ճաքին, այսօր կարող է մենք չտեսնենք, այսօր կարող է չզգանք, մենակ այդ ծակը տեսնենք, չգիտեմ քանի միլիմետր անց, բայց վաղը դա այդ ճակը շարունակվելու է ու գնալու ամբողջ ճակատով, ինչքան էլ մենք մածուկով չփագենք, այդ տեղը երևալու է։ Այդ տեղը Երևանը ոնց որ փամփուշտով կրակած մեր եկեղեցների վրա այդ կետերը Երևան։ Իրանք դարերով կմնան։ Բադալյանը պատմում է, հրապարակի շենքերը 40-ականներից են կառուցվել։ Դրանք բոլորը պատմություն ունեն։ Օրինակ արտգործնախարարության շենքը կառուցել են հայ կանայք, երբ նրանց ամուսինները մարտի դաշտում էին։ Մեր հրապարակը մի աշխարհի 10-20-ի մեջ որպես անսամբլ է ընդգրված։ Հիմա մենք դες վերաբերվում ենք, ես չեմ ուզում համատեր մարդուն, որը վերաբերվում է երեխային, ես ուզում եմ համատեմ երեխային, ոնց է վերաբերվում իր ծնողին կամ իր նախնիներին, տատիկ պապիկներին, այդպես վերաբերվում կա։ Ալեքսանդր Բադալյանի խոսքով նախշաքանդակներն ավելի նուրբ են, հայ վարպետները դրանց վրա երկար են աշխատել, պատրաստել են էսքիզներ, ձեռքով քանդակել, իսկ այսօր դրանց վրա մեխեր են խփում։ Ռաֆո Իսրայելյանի զարդաքանդակները նաև ինքը սախ իր ձեռքով արված է։ Են հին դպրոցի, ոնց որ ասում են բոլոր ճարտարապետները, զարդաքանդակ անում են ձեռքով, նկարում են թղթի վրա, նկարում են նատուրալ չափի, որ իրանք էլ զգան այդ հեռավորության վրա ոնց է նայվում։ Իրանք նույնիսկ բարձրացնում են այդ շենքի այդ բարձրության վրա էսքիզը, նայում են ինչպես է նաև մասշտաբը իրա։ Դա եկել է և միջնադարից է եկել և այսօրվա ճարտարապետության մեջ կա, որ նախշաքանդակներով ընդգծել իջել որոշակի ֆրագմենտներ շենքի։ Հանրապետության հրապարակի պետական բոլոր շենքերը հատուկ պահպանվող հուշարձան են։ Պետական բյուջեից 284,000 դոլար է ծախսվել քաղաքի ամանորյա լուսավորության համար, թե որքան կպահանջվի շենքերին հասցված վնասները վերացնելու համար և արդյոք հնարավոր կլինի դրանք ամբողջությամբ վերացնել, հայտնի չէ։